Կանանց համագործակցություն ծրագրի իրականացման նախաձեռնությունը Լիբանանում գործող Արցախ ֆոնդինն է։ Անցած տարի մեկնարկած ծրագիրը դեռ առաջարկությունների եւ քննարկումների փուլում է։ Համայնքը արդեն մեծ, արդեն քաղաքի իրավիճակ ունի եւ ժողովրդի տեսակ, այսինքն Սիրիա հայեր կան, Փնիկ Ղարաբաղցի մարդիկ կան, մեկը մյուսի մշակույթը իրար մեջ մտցնելով միադեղ հայկական լավ մշակույթ մստեղծելու, ինչպես նաև գիները աշխատանքի մղելու, որպեսզի իրենց ամուսիններու թիգունք կանգնեն, ներդրում ունենալով թիգունք կանգնեն, գազմելով այսպիսի ձևով համագործակցությունը։ Կովսականում ապրող կանանց հետ համագործակցությունը սկսելու համար Լիբանանյան Արցախ ֆոնդի ներկայացուցիչ Մարալ Մախսերեջյանը առաջարկեցու ներկայացրել ձեռագործ աշխատանքների նմուշներ, որոնք այսօր մեծ պահանջարկ են վայելում։ Ընդունվեց նաև տեղացի կանանց կողմից առաջարկած աշխատանքների այն ցանկը, որնի զորո են իրականացնել։ Իրենց կողմի առաջարկվեցան փոքրիկ սուվենիրներու նման, հուշանվերներու նման քորքագործությունը։ Ադոր համար պետք է ուսումնասիրենք, տեսնենք, թե ինչ պետք էր ունին, որ ապահովենք իրենց և իրենք աշխատանքը։ Այսինքն հում նյութը մենք դրամատրելով իրենց կողմի աշխատանքը և վարձադրությունը իրենց է։ Ադոր կողքին չիրակորձությունը, չեմ գիտեր անուշներու, ինչպես որ դուք կսեք, մուրաբաներու պատրաստությունը կամ որևէ մեկ տեսակի այլ հուշանվերներու պատրաստություն։ Կովսականի բնակիչ Աննա Թամարյանը մեծ հույսեր ունի կապված ծրագրի հետ։ Ինչ շատ դուր եկավ մրգերի բանի առումը, որ կարելի է մուրաբաներ, չրեր անել, շատ գեղեցիկ փաթեթավորել, որ այդ փաթեթավորումով շատ գեղեցիկ ստացվի ու արտերկրում ինձ թվում է դուր կգա բոլորին։ Այստեղ թուզը, դեղց, մրգերը շատ են, բազմազան են, մարդիկ անգամ չգիտեն ինչ անեն։ Կանանց համագործակցություն ծրագրի հաջողության դեպքում Կովսականի կանանց արտադրանքը Արցախ ֆոնդի աջակցությամբ նախ դուրս կբերվի Լիբանանի, իսկ ըստ պահանջարկի նաև արտասահմանյան տարբեր շուկաներ։ Վաճառքից ստացած եկամուտն անվերապահորեն կտրվի կանանց, ինչն էլ կխթանի նրանց ընտանիքների բարեկեցության մակարդակի բարձրացմանը։ Առաջարկությունները վերցնելով, իրենց մեր նմուշներ տեսնելով, կարող ենք լավ հայրենիքի մեջ, այսինքն Հայաստան, լավ արտասահմանի մեջ շուկաներ որոնել գտնել եւ իրենց արդատությունը արդեն Կովսականը դառնա մի չափանիշ եւ ունենա իր աբրանքանիշը եւ արդեն դուրս ծանոթանան Կովսականցի կիպր Ղարաբաղի հզոր ժողովրդի մի մասնիկը։ Կովսականում ապրող կանայք ամառային ժամանակահատվածում ազատ ժամանակ գրեթե չունեն։ Գյուղատնտեսական ու կենցաղային աշխատանքները շատ են, սակայն լինում են նաև օրեր, որ սկսում են ձանձրանալ անգործությունից, իսկ առաջարկվող ծրագիրներ ձևաչափումի հնարավորությունը, որը եկամուտ ունենալուն զուգահեռ կլուծի նաև Կովսականի կանանց զբաղվածության խնդիրը։ Կանայք մեզ մոտ ժամանակին պարապտ ժամանակների ընթացում գործ կանեն, կաշխատեն, ձմերը երեկոյի անթեկուս, ինչի՞ չէ, հիմա հաճելի է աշխատանք, որովհետև բոլորը չունեն, տանը զբաղվել հելունագործությամբ, գորգագործությամբ, ինչ-որ լավ գործերով համարվեստն ենք մենք սովորում, համ ավելի հաճելի է աշխատելը։ Կանանց համագործակցության ծրագրի շրջանակներում նախաձեռնողը Լիբանանյան Արցախ ֆոնդը փորձառու է զգալի հաջողությունները ունեցել հայաստանյան մի շարք մարզերում։ Արցախի կանանց աշխատանքով ապահովելուց բացի ծրագիրը հեռահար այլ նպատակներ էլ է հետապնդում։ Որ Կովսականն ալթարնա մի Քանցասար, Կովսականն ալթարնա մի Ստեփանագերդ, Կովսականն ալելա մի Շուշի, որ ամեն մեկ ժողովուրդ որ գուկա այցելելու Շուշի ամբեման նպատակ ունենա նաև հասնելու Կովսական։ Այս ձևով ոտք կհարաճանա, զբոսաշրջիկներու թիվը կպազմանա եւ շրջանը կձաղի ու կզարդարվի։ Եվ հաջողելու բարակային արդեն մենք ծրագրած ենք, որ հարաճիգա ժամանակաշրջանին, այսինքն չսպասել, թերևս չսպասենք մի դարի, որը սկսենք ուրիշ շրջան, այսպեսով հերթապար անցնելով Ղարաբաղի բոլոր վերապնակեցված շրջանները, ոչ թե միայն Քաշաթաղ։ Այսքանն ապագայի համար, իսկ մտահղացումը շոշափելի դարձնելու համար անելիք ունեն Կովսականցի կանայք։ Այսինքն քովքովի քալ վարչություն գազմել, այսինքն վարչությունը ասելով, որ մի քիչ ավելի պատասխանատվություն ստանցնելու, որ աշխատանքը հետապնդի, ծրագիրներ մշակի, կամ այդ աշխատանքը, որ եղած է, եթե մեկ դեղ կարելի չէ աշխատել եւ իրենց դուներում պիտի աշխատին, հետապնդեն աշխատանքը, մի դեղ համախմբեն եւ գաբելլան Արցախ ֆոնդի եւ Կովսականի դիգնացիա։ Գենադի Երեմյան, Սամվել Սահյան, օր